Դերասան Երկիչ Ռաֆարությունյանն այս շրջանում Ելենա Արշակյանի «Սերը երբեք չի մոռանում» հեռուստասերիալի դերասանական կազմում էր։ Հեռուստասերիալում դերասանը մարմնավորում էր Սեմին, ով գլխավոր կերպարներից մեկն էր, նրա հիմնական խաղընկերը երիտասարդ դերասանուհի Ադրինե Աճեմյանն էր։ Մեկ տարվա դադարից հետո դերասան և Երկիչ Ռաֆարությունյանը նկարահանվում էր հեռուստասերիալում։ Մեզ հետ զրույցում դերասանը նշում է, որ դադարի ընթացքում ունեցել է աշխատանքային զբաղվածություն մյուզիկլում և զբաղվել է իր երաժշտական կարիերայով։ Միանշանակ, եթեր վերադառնալը սպասված էր, և ուրախ եմ, որ մարմնավորում եմ նման կերպարի, որը հասուն է, ունի հստակ արժեհամակարգ, սկզբունքներ և դիպուկ հումոր։ Առաջարկը դիտարկելիս շատ էի կարևորում, որ հերոսիս ճիշտ ընկալեն և արարքները լինեն արդարացված։ Այս փուլում կարող եմ նշել, որ դատելով արձագանքներից կերպարը սիրվել է և ընկալվել է, նշել էր Ռաֆարությունյանն իր հարցազրույցներից մեկով։ Սակայն արդեն մի քանի օր է Ռաֆարությունյանը հեռուստասերիալում չէ, ավելին անհետացել է հեռուստասերիալից, և հեռուստադիտողները կասկածներ ունեն, որ Ռաֆարությունյանն այլևս չի շարունակի նկարահանումները հեռուստասերիալի շրջանակում։ Սակայն կասկածներն համապատասխանում են իրականությանը, թե ոչ դեռ պարզ չէ, հուսով ենք շատ շուտով, և դերասանը և հեռուստասերիալի ստեղծագործական թիմի անդամները հանդես կգան հայտարարությամբ։ Հուսով ենք դերասանը նախագիծը չի լքի և շատ շուտով կշարունակի իր նկարահանումները հեռուստասերիալի շրջանակներում։ Հավանում էիք դերասանի խաղը հեռուստասերիալում։ Եթե այո, ապա մեկնաբանություններ դաշտում անպայման գրեք այդ մասին, չմոռանաք նաև բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենահետաքրքիր կադրից դուրս իրավիճակները տեսնելու հնարավորությունը, և իհարկե գրեք, թե որ դերասանի կամ կերպարի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Իսկ այժմ հետաքրքիր կադրեր Ռաֆարությունյանի մասնակցությամբ։ Սիրուներս, բարև ձեզ, թե ինչ օրը սկսվել է այսօր մեր TV կորպորատիվն է Secret Santa են խաղանում, թորնիկիս նվերը պատրաստ է, ու ես էլ գիտեմ թորնիկն եմ, բախտը շատ է բերել, բայց այդ ուրիշ պատմությունը առանց ինքը պատմեմ, որ այդ մաղթում եմ լավ, որ մենք էլ նորմալ գնանք ուրախանանք։ Դե լավ է էլի, որ գալիս ես կազմ, պատրաստ, տեքստերդ գիտես, պրոֆների հետ ես աշխատում, մի անգամից գործերը տանում ես, վերջացնում ես ու վսյո, դու ազատ ես։ Պաշտոնական տեսքից ես կարող եք հասկանալ, որ գնում եմ նկարահանումների, օրը սկսեմ լավ, երեք օրը ավարտել եմ վատ, որովհետև ոնց հասկանում ես ալջարդ ունեմ ոտքի, բեմի վրա շատ թրվռալուց և էներգիա ծախսելուց, բայց բոլորիդ մաղթում շատ լավ ու դրականից կերը որ։ Դե ինձ ելիներս, ես արդեն տանն եմ, այսօրվա նկարահանումները ավարտված են ու առաջարկում, քանի որ մի քիչ ազատ ժամանակ ունեմ, նոր հետևորդներ հաստատ կան իմեջում, ու կարող եք միասին շփվել, այստեղ պատուհան թողնեմ, հարցեր գրեք, ձեր հարցերի պատասխանները տամ։ Ինձ ասում են, որ ես միշտ ջահել եմ մնալու, որտեղ երկող ապրող մարդիկ միշտ ջահել են մնում, ցիտում եմ մեր Վովային։ Սանրվածքից ես կարող եք հասկանալ, որ ես եկել եմ նկարահանումների, որոյդ մաղթում եմ բարի և դրական լիցքերով օր։ Եկել եմ ասեմ, որ էլ ավելի հետաքրքիր սերիաները դեռ առջևում են, իսկ մեզ կարող եք հետևել երկու շաբթի, հինգ շաբթի օրին, ժամանակ 20:00-ին ATV եթերում լալկվում եմ, որտև ցուրտ է։ Դե լավ, ներելի է, ոչինչ, դուք իրեն սիրում եք։ Դե ինչ, օրը սկսել եմ շատ լավ և դրական, առաջին լուծարքով այս տարվա, ով չգիտի, ասեմ, որ լիկվիդն է դա։ Հա, ինչ խոսքում, բան ինքը հանդիպեմ և կվերահանձնեմ, հիմա այստեղից շարժվել եմ, միանգամից նկարահանման հրապարակ, որից հետո աշխատանքի, որոյդ մաղթում դրական լիցքերով շատ թույն ու գժական օր, եղանակնաց ուտա, արվ ինչ խաբրվեք, տակ կարդիվեք։